Ուրեմն լսեք ուշադիր։ Իմ ընտանիքի հանդեպ կողքի շենքն եմ ապրում, Նիկոլի օֆիսի։ Կատարվել է հանցագործություն։ Խնդրում եմ արեք տեսեք տան վիճակը, ինչ է կատարել համատիրությունը եւ բոլոր խնդիրներով։ Հաշմանդամ, երկու միայնակ հաշմանդամ։ Այո, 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 ես եմ։ Արեք մի հատ նկարեք, թե չէ։ Մեջ ենք ազգովի։ Մի րոպե, ծիծաղելու չէ։ Տարականները հələ ուտում են տունն, ծիծաղելու է դա։ Դե էդի ոնց է, չհասկացա։ Էդի չես ասում, արա։ 75 տարեկան մարդի մաքսերի կա։ Հա, էդի ինչ ես ասում։ Բոլորը տարեք, հեսա կողքի շենք տա, երկու բան չէ, արեք բոլորը։ Արեք, որտեվ էդի արդեն թեմա է ասես։ Հա։ Ինչ Ավինյան, Ավինյան նովա, Պողոս նովա, դրանք ինչ չունեն։ Բոլորն էլ գիտեն։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն էլ գիտի դա։ Գիտեն։ Ոչ մեկը ոչ մի շարժ։ Ոչ մեկը։ Արեք նայեք։ Արեք, թե չէ ուրիշ բան է ստացվելու։ Հա։ Ինչ։ 2 ամիս է, 2 ամիս հասկանում եք, մի հատ արեք բոլորը նկարեք տաք, թե բիզնես է գնում, հա։ Ինչ եք ասում։ Նամակներն ասում չկա, դուք արեք նկարեք բոլորը։ Մենակ մի հատ լրատվամիջոց է եկել, մի րոպե, օրագիր լրատվամիջոց է եկել, նկարել, հա։ Էդ է եղել, ուրիշ ոչ մեկը չի եկել նկարել։ Արեք նայեք, գենոցիդ է դա, բաժի, ցեղատեսակ է սա, ազգ չի սա, սա ցեղատեսակ է դեռ։ 75 տարեկան մարդ եմ, հաշմանդամ երկրորդ կարգի, էս ինչ է կատարվում։